ապահովել ձեր բնակարանում ձմռան սեզոնին առավել բարենպաստ ջերմաստիճան օպտիմալ օգտագործելով էներգետիկ ռեսուրսները։ Դրանք են այն առաջնահերթ պահանջները, որոնք ուղղված են բարձրորակ ջերմության համակարգին։ Vegan ներկայացնում է շվեդական հանրաճանաչ Electrolux ապրանքանիշի գազի երկկոնտուրանի կացաներ և իտալական Royal Thermo ապրանքանիշի մարտկոցները։ Electrolux գազի կացաները ապահովում են շահագործման բարձր ցուցանիշներ։ Տեխնիկապես կատարյալ այս սարքավորումները համալրված են ինքնախտորոշման և անվտանգության բազմաստիճան համակարգերով։ Royal Thermo մարտկոցների գերազանց հուսալիությունը ապահովվում է արտադրության բոլոր փուլերում որակի բազմաստիճան վերահսկման շնորհիվ։ Royal Thermo գործարանը երաշխավորում է իր արտադրանքը 10-ից 25 տարի ժամկետով։ Յուրաքանչյուր Royal Thermo մարտկոցն ունի ալյումինե ֆիրմային նշան, ինչը պաշտպանում է ապրանքը կեղծիկներից և համալրում մարտկոցի յուրահատուկ դիզայնը։ Հարկ է նշել, որ Vegan ներկայացնում է նաև վերոհիշալ սարքավորումների տեղադրման համար անհրաժեշտ բոլոր պահեստամասերի վաճառքը։ Կարևոր է նշել, որ Vega խանութներից ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ ձեռք բերված վերոհիշալ ջերմության համակարգերի տեղադրումը կիրականացվի անվճար։ Electrolux գազի կացաներին տրամադրվում է 2 տարի երաշխիք, ինչպես նաև գազի կացայի համար գնորդը ստանում է գույքի և առողջության անվտանգության ապահովագրություն։